Ծրագրերի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 67 միջոցառում։ Գյուղատնտեսության ոլորտում 5 ծրագրերի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 35 միջոցառում 43 միլիարդ դրամ բյուջեով, այսինքն նախարարության բյուջեի մեծ մասը գյուղատնտեսության ոլորտին է հատկացվում։ Մասնավորապես այդ ծրագրերն են գյուղատնտեսության խթանման ծրագիրը 10 միջոցառում 11.9 միլիարդ դրամ, այդ ծրագրով նախատեսված է 3.7 միլիարդ դրամ ուղղել գյուղատնտեսական հումքի մթերումների նպատակով տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորմանը 50 վարկառուի և նախորդ տարիներից 166 վարկառուի տրամադրված վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման նպատակով, այստեղ խաղող, կաթ, կենդանի անասուն, շինշիլա, այսինքն այս գյուղմթերքները, երբ որ մթերում են, այդ դեպքում մենք վարկավորում ենք և տալիս ենք նաև երաշխիքներ։ Երկրորդը 29 միլիարդ դրամ գյուղատնտեսության ոլորտին տրամադրող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման միջոցառմանը, այս միջոցառումը այժմ չկա, բայց նախկինի նախորդ տարիներից տրամադրված վարկեր կան, որոնց սուբսիդավորումը շարունակվում է և սրա շահառու է 5220 վարկառու։ 2.4 միլիարդ դրամ ուղղվելու է անասնաբուծության ճյուղում իրականացվող ներդրումային 30 3 ծրագրերի տարբեր, մասնավորապես 317 միլիոն դրամ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական ծրագրերի իրականացման համար, գյուղծառայությունների կենտրոն, պահպանման ծախսեր, այստեղ մենք անասնաբուժների և նրանց կատարած աշխատանքի ֆինանսավորումը և ինչպես նաև գյուղատնտեսական այն ծրագրերը, որոնք որ իրականացնում ենք, այդ ծրագրերի մոնիտորինգն ենք իրականացնում այս կենտրոնի միջոցով. 264 միլիոն դրամ Հայաստանի Հանրապետության խաղաղագործության և գինեգործության ոլորտում վարվող պետական քաղաքականության ու զարգացման ծրագրերի իրականացմանը, սա խաղաղագործության և գինեգործության հիմնադրամն է։ Այս ծրագրերի միջոցով մենք հայկական գինին ենք առաջ մղում, գինեգործությունը, և սա ըստ էության բիզնեսի և պետության համատեղ ծրագիր է, չնայած իհարկե դեռևս շարունակվում է պետության շատ մեծ մասնաբաժին և դերակատարում ամբողջ պրոցեսում։ 200 միլիոն դրամ ՀՀ-ում գյուղատնտեսական նշանակության հողերի միավորման կոնսոլիդացիայի աջակցության ծրագրի շրջանակներում 1000 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողերի միավորման և շրջանառության մեջ ներառմանը։ Այստեղ այս ծրագրերը նոր ենք ընդունել և այս պահին դանդաղ, բայց առաջ են գնում, արդեն իսկ ունենք մի քանի հայտեր, չնայած փոքր են, 6-7 հեկտար այս ծավալի, բայց արդեն իսկ կոնսոլիդացիայի պրոցես կա, այսինքն քաղաքացին մի քանի հող կոնսոլիդացրել է, ստացել է մի միավոր, և մենք կոնսոլիդացված ամբողջ հողի կադաստրային արժեքի 30%-ը հետ վերադարձ ենք անում, բայց բնականաբար մեր թիրախը շատ ավելի մեծ է։ 199 միլիոն դրամ Հայաստանի Հանրապետության արտաբերական խեցգետնաբուծության զարգացման ծրագրի շրջանակներում 3 փոքր և 1 խոշոր խեցգետնաբուծական համալիրների հիմնման աջակցությանը և տրամադրմանը, այս պահին 1 պայմանագիր արդեն իսկ կնքվել է, և այս պահին հայտ են ներկայացրել ևս մոտ 4-5 ընկերություն, և ըստ էության, եթե անգամ դրանցից 1-2-ը վերջին փուլին հասնեն և մեր հետ պայմանագիր ստորագրեն, կարող ենք այս ծրագրով նախանշված արդյունքային ցուցանիշը ևս ապահովել։ 100 միլիոն դրամ կոնյակի սպիրտի արտահանման աջակցության ծրագրի շրջանակում տրամադրվող աջակցությանը 5 տնտեսվարող սուբյեկտներին վճարված լրացուցիչ պետական տուրքի չափով օժանդակության տրամադրմանը, այսինքն այն ընկերությունները, որոնք որ սպիրտ են, խաղողի սպիրտ են արտահանում Հայաստանից, 100 000 դրամից ավել, 100 000 լիտրից ավել, երբ որ իրենք արտահանում են, ամեն լիտրի համար 100 դրամ տուրքը իրենց կողմից վճարված, մենք հետ ենք վերադարձնում։ 350 միլիոն դրամ սպանդանոցային ծառայություն մատուցող տնտեսվարողներին աջակցության տրամադրում միջոցառմանը, աջակցությունը նախատեսվում է հատկացնել 10 տնտեսվարողների, սա էլ մի ծրագիր է, որը իրականացնել տալիս ենք ավելացված արժեքի հարկ վճարող սպանդանոցներին, որովհետև փաստացի այս պարագայում ստացվում էր, որ սպանդանոցային օրինակ միսը 20%-ով արդեն իսկ թանկ է լինում ոչ սպանդանոցայինին, և մենք այս ծրագրով փոխհատուցում ենք տալիս, որպեսզի սպանդանոցային միսը գնային առումով չդառնա մրցունակ, բայց ես ուզում եմ առաջ գնալ և ասել, որ պարոն Ղալումյանի առաջարկով նախարարությունը շուտով նոր ծրագիր կներկայացնի, որտեղ մենք սպանդանոցային մորթ իրականացնող գյուղացիներին, ֆերմերներին
cashback, փող կտանք, այսինքն մարդը եթե որոշում է, որ ինքը պետք է սպանդանոցում մորթի ոչ թե իր բակում, ինքը ստանում է դրա համար փող. Սա Ավստրիայից վերցրած փորձ է, մեր իմ տեղակալը եւ պարոն Ղալումյանը այցելել էին փորձի փոխանակման եւ շատ լավ փորձ էր եւ դա վերցրել ենք եւ ըստ էության պարզեցինք, որ սրանից 25 տարի առաջ Ավստրիայում եղել են նույն բանը, ինչ որ Հայաստանում սպանդանոցները եղել են, բայց ոչ մեկ սպանդանոցում չի մորթել եւ ճանապարհը ըստ էության այս ճանապարհով են անցել, հիմա արդեն աջակցության կարիքը չկա, որովհետև հանրության գիտակցությունը եւ նաեւ բիզնես պրոցեսները այնքան են զարգացել, որ այլ ընտրանք էլ անգամ չկա։ Գումարի չափը չի լինի շատ մեծ, բայց ոչ էլ շատ սիմվոլիկ կլինի, քանի որ հիմա քննարկում ենք, դեռ կառավարությունը որոշումը չի կայացրել, բայց ունենք քաղաքական որոշում, որ ընդունելու ենք։ Ես դրա համար որոշման մասին ասացի, բայց գումարի չափը հստակ այս պահին ձեր թույլտվությամբ չասեմ։ Հաջորդը՝ բուսաբուծության խթանում եւ բույսերի պաշտպանության ծրագիր։ Այս ծրագրով նախատեսվում է 125.4 միլիոն դրամ, որն ուղղվելու է 47.9 միլիոն դրամ բուսասանիտարիայի ծառայությունների, հողերի ագրոքիմիական հետազոտության և բերրիության բարձրացման միջոցառման իրականացմանը։ Միջոցառմանը 180.000 հեկտար վնասակար օրգանիզմների հեկտարի վրա վնասակար օրգանիզմների հայտնաբերման նպատակով հետազոտվելու են այդքան տարածքներ՝ գյուղնշանակության հողերի 85 ագրոքիմիական քարտեզների եւ համայնքների պարարտացման կիրառման գիտականորեն հիմնավորված երաշխավորագրերի տրամադրման համար, արդյունքում կապահովի 90% կայուն բուսասանիտարական իրավիճակ։ 29.4 միլիոն դրամ բույսերի պաշտպանության միջոցառումների միջոցառմանը կուղենք եւ 48 միլիոն դրամ սերմերի որակի ստուգման ու պետական սորտափորձարկման միջոցառումների միջոցառմանը, բույսերի սերմերի որակի լաբորատոր հետազոտությունների եւ փաստաթղթավորման, բույսերի նոր սորտերի ստուգիչ ցանկերի իրականացման եւ դաշտային փորձարկումների համար 2.9 միլիարդ դրամ ուղղելու ենք անասնաբուժական ծառայությունների ծրագրով, որից 2.35 միլիարդ դրամ գյուղատնտեսական կենդանիների պատվաստման միջոցառման իրականացմանը, որը կուղղվի կենդանիների հիվանդությունների անասնաբուժական ախտորոշմանը եւ կենդանիների հիվանդությունների կանխարգելման աշխատանքների կազմակերպման համար անհրաժեշտ նյութերի ձեռքբերմանը, 465 միլիոն դրամ հայում խոշոր եղջերավոր կենդանիների համարակալում եւ հաշվառում միջոցառմանը, խոշոր եւ մանր եղջերավոր կենդանիների համարակալման համար իմիջիալոց նախորդով վրացի 235 միլիարդ, սա ըստ էության նախորդ տարիների փորձով է, բայց այս տարի մենք շատ մեծ հավանականություն եւ շատ մեծ հույս ունենք, որ այս գումարը էականորեն կիջնի եւ Ռուսաստանի գյուղատնտեսության նախարարը նոյեմբերի 15-ին այցելելու է Հայաստան եւ մենք արդեն իսկ ունենք այդպես ասած նախնական պայմանավորվածություն, որ մենք ուղիղ գնում ենք կատարելու կազմակերպություններից, ոչ թե միջնորդավորված, եւ այս գինը էական իջնելու է 126, բայց մենք չենք կարող անցած տարիների տրամաբանությունը չդնել այստեղ, հաշվի առնելով նաև ֆոսմար 126.4 միլիոն դրամ մթերատվության բարձրացման փորձնական ծրագրի շրջանակներում կովերի արհեստական սերմնավորման միջոցառման իրականացման համար սերմնավորված կովերի քանակը 12640 ենք պլանավորում։ Մթերատվության բարձրացման փորձնական ծրագրի նպատակն է Հանրապետության Գեղարքունիքի, Շիրակի, Սյունիքի, Տավոշի եւ Արագածոտնի մարզերում բուծվող կովերի 30% արհեստական սերմնավորման գործընթացում ընդգրկել, որի արդյունքում նշված մարզերում տարեստարի կավելանա կաթի եւ մսի արտադրության ծավալները։ Ծրագրի իրականացման ընթացքում նախատեսվում է սերմնավորել ընդհանուր առմամբ 29480 գլուխ կով, ընդհանուր բյուջեն 25-26 թվականների համար կազմում է 294.8 միլիոն դրամ։ Ծրագիրը հետևյալն է 15000 դրամ արժի սերմնավորումը, 10000-ը պետությունն է տալիս, 5000-ը ֆերմերը։ Հաջորդը գյուղատնտեսության արդիականացման ծրագրով նախատեսված 25.7 միլիարդ դրամ ուղղվելու է շուրջ 16 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվ այգեգործության զարգացման ծրագրի երկու բաղադրիչների համար, 2025 թվականին պետական բյուջեից նախատեսվում է հատկացնել շուրջ 11 միլիարդ դրամ նախորդ տարիներին հիմնված 4502 հեկտար ինտենսիվ պտղատու այգիների հիմնման համար տրամադրված վարկերի տոկոսադրույքները սուբսիդավորելու համար, ինչպես նաև նախորդ տարիներին 76.3 հեկտար արևաէներգություն կարկտապաշտպան ցանցային համակարգերի տեղակայման, 13.2 հեկտար բարձրաշեք մշակաբույսերի ցանկատարությունների հիմնման եւ շուրջ 600 հեկտար ոռոգման արդիական համակարգերի ներդրման համար տրամադրված վարկերի տոկոսադրույքների։ Փոխհատուցման բաղադրիչով տնտեսվարողներին տրամադրվելու է ծախսերի մասնակի փոխհատուցում, նախատեսված 3.8 միլիարդ դրամ ուղղվելու է 500 հեկտար նոր ինտենսիվ պտղատու այգիների հիմնման եւ 100 հեկտար ոռոգման այգիների համակարգով ներդրման աշխատանքների համար։
2.5 միլիարդ դրամ ՀՀ-ում խաղողի ժամանակակից տեխնոլոգիաներով մշակվող ինտենսիվ պատրաստու այգիների եւ հատապտղանոցների հիմնման ծրագրի 1253 հեկտար ծրագրով 1253 հեկտար նախորդ տարիներին հիմնվել է այգի, նոր ինտենսիվ պատրաստու այգիների համար տրամադրված վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում պետք է իրականացնենք, սա նախորդ ծրագիրն է, այժմ այսպիսի ծրագիր չկա. 1 միլիարդ 75 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետության գյուղատեսական տեխնիկայի լիզինգի աջակցության շրջանակներում 300 շահառուի եւ նախորդ տարիների սուբսիդավորվող 1718 շահառուի տրամադրված լիզինգի տոկոսադրույքների սուբսիդավորման համար, գյուղատեսական տեխնիկայի լիզինգի ծրագրի շրջանակներում 2024 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ 657 միավոր տեխնիկա է ձեռքբերվել, այդ թվում 158 տրակտոր 2.1 միլիարդ դրամի լիզինգ պայմանագրերով. 3.5 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետության ագրոպարենային ոլորտի սարքավորումների ֆինանսական վարձակալության լիզինգի պետական աջակցության ծրագրի շրջանակներում տրամադրվելու է այս դեպքում 533 լիզինգառուի, որից նախորդ տարիներից 493-ը տրամադրված լիզինգի տոկոսադրույքների սուբսիդավորման նպատակով. Ծրագրի մեկնարկից ի վեր տրամադրվել է 2977 սարքավորման լիզինգի սուբսիդավորում 10.3 միլիարդ դրամի չափով, ագրոպարենային սարքավորումների լիզինգի ծրագրով 2024-ին տրամադրվել է 346 սարքավորման լիզինգի տոկոսադրույքներ 3.5 միլիարդ դրամի չափով, սա մեր լավագույն ծրագրերից է, որի շնորհիվ ասենք օրինակ մեր սննդի արդյունաբերության կամ ալկոհոլային խմիչքների արդյունաբերության գրեթե բոլոր ձեռնարկությունները նոր սարքավորումներ են ձեռք բերել, եւ մի հետաքրքիր բան ասեմ, այս տարի մենք խաղողի մթերման խնդիր չունեցանք նաեւ այդ պատճառով, որովհետեւ ընկերությունները հասցրեցին ձեռք բերեին նոր տակառներ, նոր տարաներ, նոր ամաններ ժամանակակից մեծ սառնարաններով, որոնց նրանց հնարավորություն է տալիս շատ մեծ քանակությամբ մթերում իրականացնել, նախկինում չէին էլ կարող մթերային, որտեղ տեղ չկար, որտեղ լցնեին խաղողը եւ որտեղ դա ճոզմեին եւ այսպես շարունակ, ավելին բարձրորակ սպիրտի հետ էլ կապված խնդիրներ կար, որովհետեւ բարձրորակ սպիրտ ստանալու համար նախորդ տեխնոլոգիաները թույլ չէին տալիս, որովհետեւ իրենք կորիզն են ջարդում, իսկ եթե կորիզը ջարդվում է սպիրտի մեջ, ապա սպիրտի որակը ընկնում է, իսկ այս նոր սարքավորումները իրենք փուչիկներով են եւ սպիրտը չեն ջարդում, միայն հատիկն են, ներողություն, կորիզը չեն ջարդում եւ միայն հատիկն են, ուրեմն այսպես ասած ճզմում մամլում, հա՞։ 1.5 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետության ջերմատների տնտեսությունների զարգացման աջակցության ծրագրին ջերմատների կառուցման համար տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման համար, 219.3 միլիոն դրամ փոքր և միջին ջերմոցային տնտեսությունների ներդրման պետական աջակցության ծրագրին 8 ջերմոցների կառուցման համար, 266.2 միլիոն դրամ փոքր և միջին խելացի անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման և դրանց տեխնոլոգիական ապահովման պետական աջակցության միջոցառմանը նախորդ տարիներից կառուցված կամ վերակառուցված 19 անասնաշենքերի համար, 115.2 միլիոն դրամ Հայաստանի Հանրապետության 2024 թվականների տավարաբուծության զարգացման ծրագրի միջոցառման համար նախորդ տարիներին 2532 կենդանիների ձեռքբերման համար տրամադրված վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման նպատակով, Հայաստանի Հանրապետությունում 15-24 թվականների տավարաբուծության զարգացման ծրագրի շրջանակներում 19 թվականից մինչև 24 թվականի հոկտեմբերի 1-ը 46 շահառուի կողմից ձեռք է բերվել 2343 գլուխ տոհմային կենդանի։ Ծրագրի շրջանակներում ձեռք բերված տոհմային կենդանիների ստացվել է շուրջ 9000 գլուխ բարձրաժեք սերունդ, դրան զուգահեռ Հանրապետությունում արդեն իսկ առկա է ավելի քան 9500 գլուխ տոհմային կենդանիներից, այդ տարիների ընթացքում ստացվել է ևս շուրջ 45000 սերունդ։ Արդյունքում 24 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հանրապետությունում 491,500-ի հասնող տավարի ընդհանուր գլխաքանակից 54,500-ը կամ 11.1%-ը կազմել է մակրացեղ տոհմային կենդանիները։ Ձեռք բերված կենդանիների միջին կատնատվությունը կազմել է 5,400 կիլոգրամ, որը 2 անգամ բարձր է Հայաստանի միջին ցուցանիշից, 2.2 անգամ գերազանցում է Հայաստանում բուսվող կովերի միջին ցուցանիշը, բարձր է նաև կենդանիների մսային մթերատվության ցուցանիշը, սպանդի հանձնված բտված ցուլիկների մսեղիկի միջին զանգվածը կազմել է 230 կիլոգրամ, ինչը 90 կիլոգրամով գերազանցում է Հանրապետության միջին ցուցանիշը։ 9.4 միլիարդ դրամ ոռոգման արդիական համակարգերի ներդրման ծրագրի վարկային բաղադրիչով նախորդ տարիներին ներդրված ոռոգման արդիական համակարգերի վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման նպատակով է հատկացվելու,
8 միլիոն դրամ հանրապետությունում գյուղատեսական հակակարգտային ցանցերի ներդրման համար տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորումը, միջոցառման համար նախորդ տարիներին տեղակայված կարգտապաշտպան ցանցերի վարկային տոկոսադրույքների սուբսիդավորման նպատակով 3.1 միլիոն դրամ Հայաստանի Հանրապետությունում 19-23 թվականների ոչխարաբուծության և այցաբուծության զարգացման տրամադրվող նպատակային վարկերի համար, սայլի նախորդ տարիներից իրականացվող ծրագիր է, որը արդեն ավարտվում է։ Ծրագրի շրջանակներում 2025 թվականին նախատեսվում է իրականացվել հետևյալ միջոցառումները. 290.7 միլիոն դրամ ուղղվելու է ոչխարաբուծության և այցաբուծության զարգացման ծրագրին, 1488 գլուխ մանր եղջերավոր կենդանիների ձեռք բերելու համար, ոչխարաբուծության և այցաբուծության զարգացման 24-28 թվականների ծրագրի ավարտից հետո տարեկան նախատեսվում է ստանալ շուրջ 20,000 գլուխ բարձր մթերատու և տոհմային հատկանիշներով օժտված սերունդ, ընդհանուր առմամբ գրեթե 25% կավելանա ոչխարաբուծությունից և այցաբուծությունից ստացվող արտադրանքի ծավալները, կամ տարեկան լրացուցիչ կարտադրվի շուրջ 3.5 միլիարդ դրամ ՀՀ արժեքով ոչխարաբուծական և այցաբուծական արտադրանք։ Ծրագրի իրականացման ընթացքում նախատեսվել ձեռք բերել 10,000 գլուխ կենդանի, իսկ ընդհանուր բյուջեն 24-28 թվականների ընթացքում 1.951 միլիոն դրամ մոտավորապես։ 280 միլիոն դրամ ուղղվելու է մեղվաբուծության զարգացման փորձնական ծրագրի իրականացման համար պետական աջակցության ծրագրին, 7,000 մեղվապետակների մեղվանտանիքի հետ միասին ձեռք բերելու համար, մեղվաբուծության զարգացման փորձնական ծրագրի շրջանակներում ձեռք բերվող մեղվանտանիքների արժեքի 50%-ը փոխհատուցվում է պետության կողմից, բայց ոչ ավել 40,000 դրամ մեկ մեղվապետակի համար։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 24-25 թվականների ընթացքում կազմում է 400 միլիոն դրամ։ Ծրագրի իրականացման արդյունքում տարեկան հավելյալ ակնկալում ենք, որ կարտադրվի 120,000 կիլոգրամ բարձրորակ ապրանքային մեղր, իմիջալուց մեղրը այն ցավոք սրտի այն եզակի ապրանքներից է, որը Եվրոմիություն արտահանվում է և նաև ոչ բավականին լավ վաճառքներ ունենք մեր արտադրությանը համահունչ, այսինքն այն ինչ-որ որ ունենք ավելցուկ, որ պետք է արտահանվի, արտահանվում ու վաճառվում է։ Արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող ծրագրերի մասին խոսեմ։ Գերմանիայի զարգացման վարկերի բանկի KfW-ի հետ համատեղ գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագրի իրականացման համար պետական աջակցություն միջոցառման շրջանակներում 15,000 հեկտար տարածքի համար նախատեսվում է 1.490 միլիարդ դրամ ապահովագրավճարի մի մասի սուբսիդավորում։ Մենք գիտեք այս տարի ունեցանք ապահովագրության հետ խնդիր, հիմա մենք KfW-ի հետ ակտիվ բանակցությունների մեջ ենք և բանակցությունների ստեղության կարող եմ արձանագրել, որ ունենք հաջողություն և իրենք պատրաստ են գումար մեզ հատկացնել, որ պետությունն էլ կհամաֆինանսավորի, վերաապահովագրողի հետ ենք հիմա բանակցում, որպեսզի եթե ոչ այն ծավալով, որ 23-ին ենք ունեցել ապահովագրություն, ունենք 25-ին, գոնե ինչ շատ ավելի մեծ քան այս տարի ա եղել, որպեսզի 26-ին արդեն ծավալները ամբողջովին վերականգնենք և զարգացնենք։ Գյուղական ենթակառուցվածքների վերականգնման զարգացման ծրագիր, սա ֆրանսիական զարգացման գործակալության աջակցությամբ է իրականացվում, Հայաստան ոռոգվող գյուղատնտեսության զարգացումը ՀՀ Արարատի և Արմավիրի մարզերում դրամաշնորհային ծրագրի շրջանակներում, Արարատի և Արմավիրի մարզերում ոռոգվող գյուղատնտեսության զարգացում ծրագրով նախատեսված միջոցառումների իրականացման նպատակով նախատեսվում է հատկացնել շուրջ 2 միլիարդ դրամ երկու մարզերում 1000 հեկտար նոր տեխնոլոգիաներով ոռոգվող հողատարածքների ներդրման, 9 կոոպերատիվի ստեղծման, հողերի խոշորացման 4 գործարքների համար և Ասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող կլիմայական փոփոխություններին հարմարեցվող պարենային անվտանգության բարձրացման դրամաշնորհային ծրագրի իրականացման համար 25 թվականին նախատեսվում է հատկացնել 350 միլիոն դրամ։ Թերևս այսքանը փորձեցի ոչ միայն ֆինանսական ցուցանիշներ տալ, այլ նաև արդյունքային ցուցանիշները տալ, դրանով հարցերի մի մասը կանխել, որպեսզի ավելի բովանդակային քննարկում ունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։